Ես եմ բռնում, ով եմ մոդելում Լևոն Տեր-Պետրոսյանի հայտարարությանը, եւ ասեմ անկախ նրանից շնորհակալ կլինեն, շնորհակալ չեն լինի ՕԵԿ-ից, ՕԵԿ-ը կայացած իկտուրուն քաղաքական ուժ եւ քաղաքական դաշտում ունենալով իր օրակարգը ամեն ինչ անելու է, որբիսի այն ռեֆորմները, այն ծրագրերը, որոնք մեր օրակարգում ընդգրկել ենք, այդ թվում օգտվելով պայքարի բոլոր միջոցներից, ինչպես նաև զանգվածային միջոցառումներից, այսինքն հարավակներից, ամեն ինչ անելու է օրինաց երկիրը, որբիսի այն ծրագրերը, որոնք որ կան, կյանքի կոչվեն։ Եվ այս առումով մեզ հաջողել է բազմաթիվ ծրագրեր կյանքի կոչել, և մենք շարունակելու ենք, չսպասելով, թե մեզանից շնորհակալ կլինեն, թե ոչ։ Ինչ վերաբերում է այսօր այդ հանրահավաքին, դուք գիտեք, որ այդ հանրահավաքի ժամանակ հարց բարձրացվեց, թե ՕԵԿ-ը մասնակցելու է, թե ոչ։ Մենք շատ կարճ պատասխանեցինք, որ մեզ առաջարկ և հրավեր չի եղել։ Եվ այս առումով տեղին է ասել, որ օրինակ դուք, որ լինեք առանց հրավերի, առանց կոնկրետ օրակարգ ներգայացնելու, կմասնակցեք։ Այսինքն, մեր կարծիքով սա առաջին, և երկրորդ, ՕԵԿ-ը երբեք անկոչ հյուրի կարգավիճակով հանդես չի գա։ Ընդունում եմ, որ այլևս քարյակի կազմ չեք կարող ընդգրկվել։ Ոչ թե չենք ընդգրկվել քարյակի կազմ, ես ձեր հարցին եմ պատասխանում։ Այսօրվա դրությամբ մեզ չի եղել առաջարկ, մենք սերդորեն համագործակցում և աշխատում ենք մեր գործընկերների հետ։ Բազմաթիվ հարցերով քարյակը ներգրավեցնող քաղաքական ուժերը և առանցին և ընտանուր դիմել են օրինաց երկրին, ներգրավել են առաջարկներ և ստացել են օրինաց երկրի դիրքորոշումը, և որոշակի հարցերով օրինաց երկիրն է քարյակին դիմել, ներգրավել իր տեսակետը քիչ առաջ, ես ասացի ոչ միայն քարյակի, այլ բոլոր քաղաքական ուժերի այդ հանդիման արդյունքը, որ բոլորը ընդունել են, և կոնսենսուսային համաձայնություն է ձեռք բերվել ՕԵԿ-ի նախաձեռնությանը, որ աշխատանքային խումբը ամսու 20-ից հետո կորձի ընդրական օրենսգիրքը բարեփոխելու։ Սա քաղաքական գործընթացներ են, որի հետ կա լուրջ համագործակցություն և շարունակվելու է այդ համագործակցությունը։ Ինչ վերաբերում է հանրահավաքներին, դուք գիտեք, որ օրինաց երկիրը անցկացրել է հանրահավաք, քիչ առաջ ես ասացի, հետագայում է անցկացնելու ենք հանրահավաք կարևորագույն խնդիրների հետ կապված, մասնավորապես դուք տեղյակ եք, որ այդ հանրահավաքը վերաբերում էր էլեկտրոէներգիայի սակագնի հանգստանը։ Մենք ժամանակավորել ենք համարում, տանուր առմամբ այսօր համանդրական բարեփոխումներ իրականացրել։ Մենք կարևոր պայման ենք համարում այսօր, որ մենք նախ ընդրական օրենսգիրքը բարեփոխենք և անցկացնենք 100% համամասնական ընդրակարգով ընտրություններ։ Այո, մենք տեսնում ենք, որ այսօր անհրաժեշտություն է դարձել իշխանապողությունը, հիմա թե արդահերթ կլինի, թե հերթական կլինի ընտրությունների միջոցով, դա ժամանակը ցույց կտա։